Dit denk ik. Երկու հոգի տեղափոխվել են առավոտյան 6-ին, որոնք ունեն ականապայթունային վնասվածքներ, բեկորային վնասվածքներ, երկուսի մոտ էլ վնասվածք ձախ ձեռքի։ Երկու հիվանդին էլ վիրահատել են Ստեփանակերտի հանրապետական հիվանդանոցում, վիրահատությունները հաջող անցել, մեր մոտ մենք կատարել ենք վերքերի մշակում, հիմա երկուսը պարկած են հիվանդասենյակում, իրանց վիճակը գնահատվում է ստաբիլ բավարար։ Մյուս հիվանդը դուք տեսակ նոր տեղափոխվեց ուղաթիռով, այդ հիվանդը բավականին ծանր հիվանդ է, որը ստացել է բեկորային վնասված, կրծքավանդակի բեկորային վնասված և բավականին շատ արուն է կորցրել։ Նույնպես այդ հիվանդին վիրահատել են Ստեփանակերտի հանրապետական հիվանդանոցում, փայլուն վիրահատությունը կատարվել է, այս պահին կարծում եմ կյանքին վտանգ չկա և ինքը մենք որոշ հետազոտություններից հետո ինքը կգնա վերակենդանացման բաժանմունք, որպեսզի բուժումը շարունակենք։